Ողջունում եմ բոլորիդ սիրելիներս եւ առաջարկում այսօր միասին սերուցքային կրեմ պատրաստել։ Ես մանրամասն կներկայացնեմ, թե ինչպիսի գաղտնիքներ կան, ինչպիսի նրբություններ կան, որոնք ապահովում են լավ արդյունքներ։ Կխոսենք նաեւ գունանյութերի մասին, որոնք հենց սերուցքային կրեմների համար են համապատասխան։ Սխալ ընտրության դեպքում կարելի է ողջ կրեմը փչացնել։ Նախ եւ առաջ հարկավոր է ճիշտ սերուցք ընտրել։ Դրա համար ընտրում ենք 33% յուղայնությունից բարձր յուղայնություն ունեցող սերուցքներ։ Կան 33-35 մինչև 38% յուղայնություն ունեցող սերուցքներ։ Կարևոր է իմանալ, որքան բարձր է յուղայնությունը, այնքան ավելի արագ են դրանք պնդանում, բայց այդքան ավելի հեշտ էլ կտրվում են վերջում, եթե հանկարծ մի քիչ ավել հարեք։ Էնպես որ բարձր յուղայնությամբ սերուցքների հետ պետք է շատ զգույշ լինել։ Այս կրեմի համար ես կօգտագործեմ սերուցք, որը կհարեմ խտացրած կաթի հետ։ Կես լիտր սերուցքի համար կօգտագործեմ 200-ից 250 գրամ խտացրած կաթ։ Սերուցքը պետք է լինի շատ սառը, դա շատ կարևոր պայման է, եւ նվազագույնը 33% յուղայնությամբ։ Հակառակ դեպքում ուղղակի հարել հնարավոր չէ։ Եթե օգտագործում եք պլանետար հարիչ կամ ուղղակի բավական հզոր հարիչ, ապա իմացեք, որ սերուցքը հարելու համար առավելագույն արագությունը միջինն է կամ միջինից մի քիչ բարձր արագություն է։ Շատ բարձր արագության դեպքում նման հզորության հարիճ օգտագործելիս կարող եք վերջում կրեմը փչացնել, այն ուղղակի կարող է կտրվել, այնպես որ զգույշ եղեք։ Որպեսզի լավ հարվի, սերուցքը նախապես պետք է լավ սառեցված լինի։ Մի քանի ժամ պահում ենք սառնարանում, ես նույնիսկ կարճ ժամանակով տեղափոխում եմ սառցարան։ Երկար չեմ թողնում, որպեսզի ջերմաստիճանը զրոյից չիջնի եւ բյուրեղացում չլինի, այսինքն սառցակալման գործընթաց չսկսվի։ Նման դեպքում սերուցքն արդեն հարել հնարավոր չէ։ Սովորաբար խորհուրդ է տրվում օգտագործել 7 աստիճան սառեցված սերուցք + 7 աստիճան, բայց ես այնուամենայնիվ խորհուրդ եմ տալիս օգտագործել 2 աստիճան սառեցված սերուցք, այսինքն ավելի սառը վիճակում։ Ահա թե ինչու եմ կարճ ժամանակով սառցարան տեղափոխում։ Երբ սենյակում շատ շոգ է, երբ սերուցքը լավ սառեցված չէ, ճարպի մոլեկուլները ուղղակի չեն կարողանում օդը պահել, ինչի պատճառով էլ այդ փկված եւ պինձանգված ուղղակի հնարավոր չէ ստանալ։ Սերուցքը ուղղակի հարել հնարավոր չի լինի։ Այն կմնա ջրիկ, որքան էլ չարչարվեք եւ որքան բարձր արագությամբ էլ հարեք։ Հենց նկատում եք, որ զանգվածն արդեն ջրիկ համարել չի կարելի, խտացրած կաթի խտության է հասել, կարելի է արդեն հարել առավելագույն արագությամբ։ Եթե համեմատենք բնական եւ արհեստական սերուցքները, բնական սերուցքները հարվում են դրանց մեջ բարձր յուղայնության շնորհիվ, այսինքն ճարպերը օգնում են պահպանելով օդը, որպեսզի այն լավ հարվի եւ պինդ ստացվի, իսկ արհեստական սերուցքները հարվում են դրանց մեջ առկա ստաբիլիզատորների, կայունացուցիչների, խտանյութերի եւ էմուլգատորների շնորհիվ։ Հետևաբար արհեստական սերուցքը երբեմն նույնիսկ բարձր ջերմաստիճանի պարագայում կարող է կայուն մնալ, ինչը չես ասի բնական սերուցքների դեպքում, բայց նույնիսկ սա հաշվի առնելով ես միշտ կոչ եմ անում օգտագործել բնական սերուցք ձեր եւ ձեր ընտանիքի համար։ Մենք ստացանք արդեն այն փափուկ վիճակը, որը կարելի է մուսերի պատրաստման համար օգտագործել եւ ոչ միայն մուսերի, նմանատիպ աղանդերների, որոնք ժամանակի ընթացքում ստաբիլանում են։ Եթե շատ պինդ հարենք նման աղանդերի համար, դրանք ստաբիլանալու ընթացքում կարող են ճաքել, սովորաբար այդպես է լինում է, եւ ստացվել ոչ միատար։ Եթե ուզում եք, որ կառուցվածքը լինի շատ նուրբ եւ այնպիսին, ինչպիսին որ սովորաբար լինում են, ապա չպետք է լիարժեք պինդ հարենք, պետք է ստանանք ահա մոտավորապես այսպիսի փափկություն։ Երբեմն նույնիսկ որոշ աղանդերների դեպքում շատ ավելի թույլ կառուցվածք է խորհուրդ տրվում։ Սովորաբար խորհուրդ է տրվում, եթե բաղադրիչներ եք ավելացնում, խտացրած կաթ կամ այլ բաղադրիչ ավելացնել հենց այս վիճակում, քանի որ այս վիճակում է, որ բոլոր բաղադրիչները շատ ավելի հեշտ ու շատ ավելի արդյունավետ են խառնվում է զանգվածի հետ, եւ սերուցքն էլ այլևս ավելի պնդանալու խնդիր չի ունենում, շատ հեշտ պնդանում է։
Հենց տեսնում ենք, ահա այսպիսի կայուն զանգված է ստացվել, հարելու ընթացքում հարիչի հետքերը հստակ երևում են, ուրեմն պետք է դադարեցնել հարելը, քանի որ զանգվածը կարող է շատ հեշտ կտրվել, այդպես էլ սովորաբար լինում է, քանի որ շատ հարելու դեպքում արդեն ստանում ենք կարակ և շիճուկ առանձին։ Այս կրեմը ինչպես ցանկացած այլ կրեմ հանգիստ կարելի է ներկել սննդային ներկերով, միայն թե անպայման հաշվի առեք, պետք է ընտրել ճիշտ ներկեր, կան ջրալույծ և ճարպալույծ ներկեր։ Սերուցքով պատրաստվող կրեմների համար անհրաժեշտ է ընտրել հենց ջրալույծ ներկեր, քանի որ սերուցքի մեջ բավական շատ հեղուկ է պարունակվում, իսկ ճարպալույծ ներկերը այսպիսի զանգվածի մեջ ուղղակի չեն լուծվի, դա առաջին հերթին, բացի դրանից նաև կվնասեն կրեմի կառուցվածքը, քանի որ կտրվում է զանգվածը որոշակիորեն, ինչպես որ անպայման ուշադիր եղեք և ընտրեք ճիշտ ներկեր։ Իդեպ, և ջրալույծ և ճարպալույծ ներկերը լինում են ինչպես փոշու տեսքով, այնպես էլ գելային տեսքով, դա առանձնապես կապ չունի, շատ կարևոր է ուղղակի իմանալ, ինչպիսին է ներկը, ջրալույծ թե ճարպալույծ։ Հիմա գիտեմ ձեզ մոտ հարց կառաջանա, ինչպես հասկանալ ինչպիսին են մեր ներկերը, քանի որ երբեմն պիտակների վրա կամ պարզ չի գրված կամ էլ ուղղակի անհասկանալի է։ Որպիսի հասկանանք, հետևյալ փորձն ենք կատարում։ Վերցնում ենք երկու փոքրիկ տարակ, որոնցից մեկի մեջ լցնում ենք մի քիչ բուսայուղ, մյուսի մեջ ջուր, և մեր ներկերից մի քանի կաթիլ կամ եթե փոշու տեսքով է շատ քիչ քանակությամբ ավելացնում ենք և խառնում։ Հետևում ենք երկու տարաներում ինչ է կատարվում։ Եթե ջրային զանգվածի մեջ ներկը լավ լուծվեց, ավելի պայծառ եղավ, քան յուղայինում, հետևաբար ձեր ձեռքի տակ հենց ջրալույծ ներկ է։ Եթե ավելի պարզ և ավելի հագեցած գույն ստացվեց յուղային զանգվածի մեջ, նշանակում է ճարպալույծ ներկ է։ Այսպես դուք երբեք չեք սխալվի։ Գիտեմ կլինեն հարցեր այն մասին, թե ինչ անել, եթե հանկարծ այդպես է ստացվել կրեմը կտրվել է, շատերիս մոտ կարող է պատահել, սիրելիներս նման դեպքում ցավոք որևէ տարբերակ չկա, կրեմը վերականգնել հնարավոր չէ, բայց նման դեպքում կարող եմ առաջարկել, ուղակի շարունակում ենք հարելը, մինչ ամբողջությամբ շիճուկը չառանձնանա կարակից։ Հետո կարակը առանձնացնում ենք, կարելի է մի փոքր շատ թեթև քամել և կստանանք ուղղակի համեղ կարակ, որ կարելի է վայելել ընտանիքով, միայն դա, այլ տարբերակ հնարավոր չէ։ Իսկ հիմա տեսնենք, թե ինչպես է իրեն դրսևորում այս կրեմը գործնականում։ Տոպրակի մեջ միանգամից շատ կրեմ չեմ դնում, քանի որ ձեռքերի մեջ աշխատելու ընթացքում այն տաքանում է, ավելի լավ է ավելացնել քիչ-քիչ։ Ահա տեսեք, սա էլ ապացույցը, որ կրեմը ստացվում է շատ կայուն, հրաշալի իր ձևը պահպանում է, չնայած որ սենյակում հիմա բավական տաք է, ես կասեի նույնիսկ շոգ է, բայց միևնույն է, տեսեք, ձևը շատ լավ պահպանում է։ Այսքանով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և ուզում հիշեցնել, որ միշտ ուշադրություն դարձնեք մանրուքներին, քանի որ երբեմն վերջնական լավ արդյունքը կախված է հենց դրանցից։ Մնացեք խաղաղությամբ։